շատ տարածված է ու բարում է մեկը բոլերը դիտեն։ Իսկ Կարնո քոչարի բարել է Կարնո, դրա համար ինքը կոչվում է Կարնո քոչարի։ Ինքը ծրեթերը այսպես Քոչարիները հասարակ բարել են իրար շատ քիմ կպած։ Սկսվում է աջ մոտքով ու գնում է դեպի աջ։ Ոչ բարը, որ գնում է դեպի ձախ, ունենք մեկ այդպիսի բարեր, կոչվում են քարս բարեր։ Դրանք բարել են ըստեղ էությունների, դրանք բարել են տխուր արիտների ժամանակ ձախ գնացող բարերը։ Երկու հատի վրա մի փոքր ճոճվելով ենք ծնկները, ծնկները չենք ծալում, ծնկները ուղիղ են։ Մեկ, երկու, երեք, չորս, նույն բանանում ենք դեպի ձախ։ Մեկ, երկու, երեք, չորս, ոտքը առաջ։